Խորվաթիան և Հայաստանը տնտեսական կապերը զարգացնելու մեծ ներուժ ունեն և 2023 նայ դառնումով լավ սկիզբ է հայ-խորվաթական գործարար համաժողովին հայտարարեց Խորվաթիայի արտաքին գործերի նախարարը։ Առաջին անգամ եմ Հայաստանում, իմ այցի հիմնական նպատակներից է Հայաստանի տնտեսական ներուժին ծանոթանալը։ Մենք պետք է լուրջ քայլեր ձեռնարկենք բացը լրացնելու և երկուստեք տնտեսական կապերն աշխուժացնելու համար։ Կարծում եմ մի շարք ոլորտներում մենք կարող ենք զգալի հաջողությունների հասնել։ Հունվարի 1-ից Խորվաթիան միացել է Շենգենյան գոտուն, դառնալով միության 27-րդ անդամը և 20-րդը, որ ընդունել է Եվրոն։ Խորվաթիայի գլխավոր դիվանագետն ընդգծում է, իր երկիրը կարող է նաև տնտեսական կամուրջ դառնալ եվրոպական այլ երկրների և Հայաստանի միջև։ Տարին կարող է բեկումնային լինել երկուստեք ներդրումների, ապրանքների և ծառայությունների արտահանման ու ներմուծման առումով։ Խորվաթիայի արտգործնախարարի գլխավորած պատվիրակության կազմում են այդ երկրի զբոսաշրջության ոլորտի առևտրի պալատի ներկայացուցիչներն ու գործարարները։ Ֆորումին մեր երկրի տնտեսական հնարավորություններն է ներկայացնում Հայաստանի էկոնոմիկայի նախարարը։ Տնտեսության ազատության ինդեքսում Հայաստանը զբաղեցնում է 11-րդ տեղը։ Հայաստանը նաև լավագույն բիզնես միջավայրը ունի ԵԱԴՄ-ում և լավ հարթակ է հանդիսանում այստեղից ողջ ԵԱԴՄ-ի համար բիզնես անելու։ Հայաստանը նախորդ տարի գրանցել է բարձր տնտեսական աճ, իրականացվում են տնտեսության արդիականացման մի շարք ծրագրեր, ընդգծում է Վահան Քերոբյանը։ Հայ-խորվաթական գործարար համաժողովի անցկացումը Թումոգ ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնում պատահական չէ, կենտրոնը տպավորել է Խորվաթիայի գլխավոր դիվանագետին։ Հայաստան պաշտոնական այցի ընթացքում սա Գորդան Գրլիչ Ռադմանի երկրորդ այցն է կրթական կենտրոն։ Խորվաթիայի արտգործնախարարը բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի ուղեկցությամբ շրջայց է կատարում և ծանոթանում Թումոյի գործունեությանն ու ծրագրերին։ Գորդան Գրլիչ Ռադմանը հնարավոր է համարում մոտ ապագայում Գյումրի և Դուբրովնիկ գործընկեր քաղաքների տեխնոլոգիական կենտրոնների միջև գործակցությունը, նաև Թումո կենտրոնի ստեղծումը Խորվաթիայում։ Գրիգոր Մկրտչյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։